Շվեդիան Հայաստանի համար կարևոր եւ վստահելի գործընկերներից է, ընդգծել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Հայաստանի Հանրապետությունում Շվեդիայի թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնի հետ հանդիպմանը։ Խորհրդարանի ղեկավարը անդրադարձել է միջխորհրդարանական տարբեր հարթակներում պատվիրակությունների միջև արկա, սերտ եւ արդյունավետ համագործակցությանը։ Խոսելով Հայաստան-Շվեդիա համագործակցությունից, Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել բարեկամ երկրի աջակցությունը Հայաստանում ընթացող ժողովրդավարական գործընթացներին, ինչպես նաեւ արժևորել միշարք ոլորտների զարգացման գործում Շվեդիայի կառավարության ցուցաբերած ֆինանսական աջակցությունը։ Երկկողմ համագործակցության համատեքստում ազգային ժողովի նախագահը փաստել է, որ Հայաստանի համար կարևոր է Շվեդիայի հետ փոխգործակցությունը նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ձևաչափում։ Պատրիկ Սվենսոնը նույնպես կարևորել է երկկողմ խորհրդարանական կապերի զարգացումը, բազմոլորտ համագործակցության ընդլայնումը։ Կողմերը քննարկել են նաև Հայաստան-Շվեդիա համագործակցության խորացման առնչվող մի շարք հարցեր։